Պարոն Գրիգորյան, Ռուսաստանի իշխանությունները արգելեցին ձեր մուտքը այդ երկիր եւ կարելի է ասել, որ սա առաջին անգամ էր, որ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչը նման վերաբերմունքի է արժանանում եւ ըստ էության մինչեւ 2030 թվականը ձեր մուտքը արգելված է Ռուսաստան։ Ձեր գրավոր նամակում դուք հայտարարել եք, որ սա քաղաքական որոշում է եւ սրա միջոցով Ռուսաստանի իշխանությունները փորձում են ճնշում գործադրել հայաստանյան քաղաքացիական հասարակության վրա։ Կոնկրետ ձեր դեպքում որոշման վրա ինչ հանգամանքներ են ազդել ձեր կարծիքով։ Ճիշտ ասեմ ձեզ, որ ես ուրախ կլինեմ, եթե սխալվեմ։ Եթե ռեալ դա ուղղված էր մենակ իմ անձի դեմ։ Ուրախ կլինեմ, քանի որ շատ լավ կլինի, ի վերջո ես իմ հարցերը կլուծեմ, ես կգտնեմ ձևեր իմ իրավունքները պաշտպանելու։ Ու ավելի լավ կլիներ, որ դա կապված չլիներ, ասենք Հայաստանի հետ, Հայաստանի հասարակության հետ։ Բայց երկու հանգամանքներ ցույց են տալիս, որ դա քաղաքական աստառուն էր, առաջինը, որ մինչև 2030 թիվը ինձ արգելեցին, այդ ինչ վտանգ ես պետք է ներկայացնեմ Ռուսաստանի այդ հզոր երկրի համար, որը ունի միջուկային զենք, որ 15 տարով ինձ զրկել մուտքը գործել Ռուսաստան, էդ էլ դուք գիտեք, պրակտիկան նա է, որ եթե մարդ, ասենք, սխալ է անում Ռուսաստանում, ինչ որ օրենք է խախտում Ռուսաստանում, մաքսիմալը 5 տարով են մուտքի արտոնությունից զրկում։ Այստեղ, ասենք, 15 տարով, այդ ինչ վտանգ ես պետք է ներկայացնել։ Ուրեմն քաղաքական է դա։ Բացի դրանից ես ուսումնասիրեցի Ռուսաստանի օրենքները ու իրանց համապատասխան օրենքների ես նայեցի կետեր, որով արգելվում է մուտք գործել։ Ոչ մի կետ ինձ հետ չի բռնում, քանի որ ես կրիմինալ չեմ, ես անօրինական բան չեմ կատարել ու վերջի 18 տարիների ընթացքում ոչ մի գործողություն Ռուսաստանում չեմ ծավալել։ Ահա, ուրեմն ստեղ աշխատում էր մենակ մի կետ, 9-րդ կետը 26-րդ հոդվածի համապատասխան օրենքի, որտեղ որ գրված էր, որ այն անձինք, այն օտար երկրացիք, ովքեր աշխատում են տարբեր միջազգային կառույցների հետ, որոնք անցանկալի են Ռուսաստանում, իրանց համար մուտքը կարող է փակվի։ Գիտեք, մեր կազմակերպությունը բավական ակտիվ է աշխատում Եվրոպայում։ Միացյալ Նահանգներ, առաջին եվրոպական տարբեր երկրների հետ, ԱՊԷ երկրների հետ, Ուկրաինա, Վրաստան, Մոլդովա։ Պարոն Գրիգորյան, այսինքն դուք կարծում եք այդ որոշման ետևում ձեր համագործակցությունն է եվրոպական, նաև ուկրաինական որոշ ընկերությունների, կազմակերպությունների, թե նաև ձեր հրապարակային ելույթները, հարցազրույցները, դիրքորոշումները, ի վերջո դուք բազմիցս քննադատել եք Ռուսաստանի իշխանություններին։ Այո, եւ նա, բայց եթե դուք նայեք, ես կյանքում չափը չեմ անցել։ Դες քննադատել եմ Ռուսաստանը, ասենք Ղարաբաղի հարցում Ռուսաստանի քաղաքականությունը վերջի ժամանակը քննադատել ու կշարունակեմ քննադատել, բայց դուք չեք կարող ասել, որ ես ինչ որ վիրավորել եմ, ինչ որ Ռուսաստանի պաշտոնյաների նկատմամբ ինչ որ կտրուկ քայլ եմ արել, կամ ես դիմել եմ ինչ որ քայլերի, որոնք կարող են ապակայունացնել Ռուսաստանը։ Ես դե բան չի եղել, ես եթե քննադատել եմ Ռուսաստանը Հայաստանի քաղաքականության կոնտեքստով։ Ուրեմն ես այնուամենայնիվ քննադատական բաները չեմ համարում, որ գլխավոր նեին։ Գլխավորը Ռուսաստանի համար նա է, որ Հայաստանում կան մեծ թվով կազմակերպություններ, ովքեր ունեն կապեր արևմուտքում։ Այդ դա Ռուսաստանին դուր չի գալիս, իմ կարծիքով իրանք հակված են տեսնել Հայաստանը, որը ենթակա է Ռուսաստանին, ենթարկվում է, այլ ընտրանք չկա եւ այլ։ Նու գոնե իրանց վերջի ժամանակվա քաղաքականությունը դա է հուշում։ Եվ ձեզ ըստ էության պահել են մի քանի ժամ, այո, օդակայանում ձեր ձեռքից վերցրել էին անձնագիրը, որտեղ էին պահում։ Դա կոչվում է ստիրիլ գոտու, то есть Շերեմետևո օդանավակայանում կան պես երկու սենյականոց մի բնակարան, թե ոնց է, որտեղ որ իրանք պահում են այս ձևի անցանկալի մարդկանց, ստերիլ գոտե է կոչվում դա, ու դրանից հետո տարան ինձ իմ ռեյսի նստացրեցին, բայց անձնագիրը ինձ տվեցին այդ էկիպաժի կապիտանին, որը հետո ինձ հանձնեց մեր սահմանապահներին։ Ճիշտը ձեզ ասեմ, ամեն ինչ արված էր կոռեկտ, բայց բավական նսեմացված ես քեզ զգում, ես հանցագործ չեմ, որ ինձանից խլեն իմ անձնագիրը։ Որոշ վերլուծաբաններ ձեր դեպքը հաշվի առնելով համոզմունք հայտնեցին, որ կա սև ցուցակ, որտեղ ընդգրկված են Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր երբևէ որևէ ձևով քննադատել են Ռուսաստանի իշխանություններին, նրանց վարած քաղաքականությունը, կլինի հենց ներսում ժողովրդավարության հետ կապված Ղրիմի, Ուկրաինայի հարցով եւ այլն։ Ձեր օրինակը հաշվի առնելով կարող ենք ասել, որ իսկապես այսօր կա նման ցուցակ
Հայաստանի քաղաքացիների, որտեղ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ են ընդգրկված, վերլուծաբաններ են ընդգրկված։ Ես իրոք մտավախություն ունեմ, որ ես մենակը չեմ այս ցուցակում։ Ուրախ կլինեի մենակ լինել, բայց իմ կարծիքով այստեղ է, որ մեր արտգործնախարարությունը անելիք ունի։ Մեր արտգործնախարարությունը պետք է շարունակի իր քայլերը, այդ ճիշտ քայլերը շարունակի։ Օրինակ, իրոք ներքին կարգով ճշտի կան ցուցակներ թե ոչ։ Եթե ցուցակներ կան, գոնե այդ մարդկանց զգուշացնել, որ իրանք անցանկալի են, որ անընդհատ մենք այս ձևի սկանդալների մեջ չմտնենք։ Ես օրինակ կողմնակին չեմ, որ մենք փչացնենք հարաբերությունները Ռուսաստանի հետ, բայց ճշտել հարաբերությունները պետք է, որ չփչացնենք։ Ու մյուսը, դուք գիտեք, որ դիվանագիտության մեջ շատ ընդունված է փոխադարձության սկզբունքը։ Երբ որ մյուս պետությունը պատասխանում է փոխադարձ։ Օրինակ Ռուսաստանում շատ ու շատ գիտեք քաղաքական գործիչներ կան, որոնք հակահայկական դիրքորոշում ունեն։ Մեկին թող մերոնք հայտարարեն, եթե իմ դեպքում չլուծվի խնդիրը դրական ուղղությամբ, եթե չլուծվի, ինչ եղավ, մերոնք կարող են հայտարարել, որ այս դեմքը անցանկալի անձ է։ Կարծում եք կգնան Հայաստանի իշխանությունների նման քայլի։ Մեծ ռիսկ է ի վերջո պարունակում։ Գիտեք, ամեն ինչ ռիսկը պարունակում է։ Եթե մենք այս դեպքում չպատասխանենք, վաղը էլի մարդիկ կլինեն, ում հետ կուղարկեն, ուրեմն էլ ավելի կբարթանան հարաբերությունները։ Եվ մի վերջին հարց ամփոփենք, պարոն Գրիգորյան, մտահոգություններ են հնչում, որ ըստ էության Ռուսաստանը արդեն փորձում է այլ երկրների, նաև դաշնակից տվյալ դեպքում Հայաստանի, այսպես քաղաքացիական հասարակության վրա որոշակի ազդեցություն ունենալ։ Իսկապես Ռուսաստանում կա նման որոշում փորձել ճնշել քաղաքացիական հասարակությանը Հայաստանի ներսում։ Ես կարծում եմ, որ կա այս որոշում, բայց կիրականացնեն լայնամասշտաբ թե ոչ, շատ բան է կախված մեր իշխանություններից։ Եթե մեր իշխանությունները դիպուկ մի քանի քայլեր անեն, պահպանելով Ռուսաստանի հետ նորմալ հարաբերություններ, միաժամանակ ցույց տալով, որ մեր ներքին քաղաքականության մեջ մենք թույլ չենք տա, որ դուք մխրճվեք, այդ դեպքում ամեն ինչ բարի հաջող կավարտվի։